Խոսելու ենք լաչինից։ Բեր միանգամից մի առանցքային հարցի պատասխանը փնտրենք։ Ո՞ւր կարող են տանել լաչինի շուրջ այս զարգացումները։ Ադրբեջանի պատկերացմամբ դրանք պիտի ավելացնեն խուճապը Հայաստանում եւ Արցախում, առաջին հերթին Արցախում, պիտի ստիպեն կոշտ քայլերի գնալ, ցանկանում են հրահրել բախումներ նաեւ ռուս խաղաղապահների եւ իրենց այսպես չակերտավոր ակտիվիստների միջև ավելի հեռուն գնացող նպատակներով, որպեսզի իրենք սկսեն իրենց պատկերացրած մեծ առևտուրը ռուս խաղաղապահների հետ։ Ադրբեջանցիների մասին է խոսքը, որովհետև ադրբեջանցիները ակնհայտորեն ռուս խաղաղապահներից շատ կոնկրետ ակնկալիքներ ունեն։ Ադրբեջանցիների կարծիքով ռուս խաղաղապահները այնտեղ պիտի օգնեն ենթարկեցնել Արցախը Ադրբեջանին կամ ինտեգրել, որը նոր ակնկալիքներ են անում։ Ոչ, չեմ կարծում դրանք նոր ակնկալիքներ են, որովհետև նրանք պատկերացնում են ռուս խաղաղապահների դերը հետևյալու, որ նրանք պիտի օգնեն զինաթափել Արցախի պաշտպանության բանակը առաջին, երկրորդ քայլ առ քայլ տնտեսական ինտեգրումը ապահովել Արցախի Ադրբեջանին, մի խոսքով ինչը հանգեցնելու է հայաթափը։ Նրանք ուզում են այն հարցը, որ չկարողացան վերջնականապես լուծել պատերազմի միջոցով, ցանկանում են հիմա անել ռուս խաղաղապահների միջոցով, ռուս խաղաղապահների ձեռքով։ Հակառակ դեպքում իրենք պարզապես չեն երկարացնի մանդատը ռուս խաղաղապահների, եւ կարծում եմ, քանի որ ժամանակը կամաց-կամաց սպառվում է այդ հինգամյա ժամկետը, նրանք ցանկանում են առաջին ժամկետում հնարավորինս արագ լուծել այդ հարցը։ Այսինքն ակնհայտ է, որ ադրբեջանցիները գնում են ուղիղ բախման ռուսների հետ։ Ես չեմ կարծում, թե նրանք գնում են ուղիղ բախման ռուսների հետ։ Նրանք ռուսների հետ ուղիղ բախման սպառնալիքով փորձում են ռուսներին ստիպել իրականացնել ադրբեջանական օրակարգ, այսինքն նպաստել, որ Արցախը կամ ինտեգրվի Ադրբեջանին, իսկ նրանք, ովքեր չեն ինտեգրվում, պարզապես հեռանան Արցախից։ Ես ենթադրում եմ, որ հեռախոսազանգերը, որոնց մասին հիմա պիտի խոսենք, բխում է ուղիղ այս տեղի ունեցածից։ Ռուսաստանի դաշնության նախագահը խոսել է նախ Ալիևի հետ, ապա Փաշինյանի հետ, չգիտենք ինչ են խոսել, բայց հետագա գործողություններից պետք է դատենք ինչ են զրուցել եւ ինչ են պայմանավորվել։ Կարծում եմ Ադրբեջանը ամեն դեպքում այս փուլում ինչ որ նպատակի կհասնի, իրենք իրենց պատկերացրած անցակետը այս կամ այն դեպքում կտեղադրեն այնտեղ, թեկուզ հեռավար վերահսկելով Արցախ մտող մեքենաները։ Կարծում եմ այդ նպատակին կհասնեն։ Այսինքն խոսքը այդ ռենտգեն սկաներ մեքենայի սարքավորման մասին է։ Այո, որովհետև փորձը ցույց է տալիս, որ ադրբեջանցիները ինչ որ ճնշումները ավելացնում են, բախման սպառնալիքներ են ստեղծում, հետո իբր հետ քայլ են անում, բայց արդյունքում իրենց նպատակին հասնում են, ինչպես դա եղավ օրինակ Լաչինի միջանցքով նոր երթուղու ստեղծման դեպքում։ Նրանք փակեցին, գազը փակեցին եւ այն դեպքում արդյունքում հասան նրա, որ նոր ճանապարհի ժամկետները արագացվեցին։ Իսկ ինչու են ադրբեջանցիներն ընտրել հենց էկոլոգիական թեման անունը, ինչո՞ս կա։ Որևէ նշանակություն չունի, թե ինչ թեմա դրեին, պարզապես այդ թեման նախ շատ կոնկրետ թիրախավորում ունի, օրինակ դրումբոնի հանքերը, եւ երկրորդ իրենց պատկերացմամբ նման թեմաներ միջազգային հանրության համար ավելի ընկալելի են, եթե տեսնում ենք նրանց այդ պլակատները, ցուցապաստառները, որ պետք է պահպանել բնությունը եւ այլն, միայն մարդիկ չեն, այսինքն փորձում են խոսել այն թեմաներով, որոնց դեպքում իրենք կարծում են, որ միջազգային հանրության համար ընկալելի կլինի, եւ դա չի դիտվի որպես մարդասիրական խնդիր, այլ կդիտվի որպես բնապահպանական, ինչը այսօր քաղաքակրթ աշխարհում արևմուտքում շատ մոդայիկ է։ Դե եթե խոսքը գնում է հետագա Ադրբեջանի հետագա ակնկալիքների մասին, որոնց շուրջ ըստ քո եղել են նաեւ պայմանավորվածություններ կամ նման համաձայնություններ, ապա ինչն էր խանգարում այդ ամենը ֆիքսել նոյեմբերի 9-ի փաստաթղթում։ Կարծում եմ, որ հիմա չգնալ նման ֆարսի, չէ՞։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը Ադրբեջանի համար որևէ նշանակություն չունի եւ չի էլ ունեցել, եւ դա ակնհայտ էր արդեն նոյեմբերի 10-ից հետո։ Չէ՞ որ Ադրբեջանը այդ պայմանագրի մի քանի կետեր բացահայտորեն չի կատարել, չի կատարում, եւ ինչն է խանգարում, որ մյուս կետերը նույնպես չկատարի։ Այսինքն Ադրբեջանին պետք չի այդ պայմանագրերի կատարում, Ադրբեջանին պետք է, որպեսզի այդ պայմանագրերը չկատարվեն եւ դրա մեղքը բարձվի հայկական կողմի վրա, ինչպես այնպես ինչպես բանակցային գործընթացներ իրենք
օգտագործում։ Նրանց պետք է գործընթացք ընդամենը հայկական կողմին բանակցությունները տորպեդահարելու մեջ մեղադրելու համար, որպեսզի էսկալացիայի հաջորդ փուլում նոր ագրեսիայի դեպքում միջազգային հանրության առաջ արդարանան և մեղքը բարձեն հայկական կողմի վրա։ Եղան հաղորդագրություններ, որ Ստեպանակերտը հանրավակի է պատրաստում կամ արդեն տեղի է ունենում այդպիսի բան, տես ինչ վտանգավոր ուղղությամբ կարող է զարգանալ իրադրությունը։ Այն, որ Արցախում մեծ հանրահավաք է պատրաստում, վկայում է այն մասին, որ Արցախի իշխանությունները, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունները պարզապես դուրս են մղված անգամ ռուս խաղաղապահների եւ ադրբեջանի միջև բանակցություններից եւ դրանով ուզում են հիշեցնել իրենց մասին։ Եվ դրանով ուզում են հիշեցնել իրենց մասին եւ ի վերջո ժողովրդի կամքը, ժողովրդի կարծիքը մնացել է միակ զենքը, որը աշխարի համար ընկալելի է, որտեղ արտաքին աշխարը Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն չի ճանաչում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանություններ չի ճանաչում, բայց ստիպված է, պարտավոր է ճանաչել ժողովրդի բնակչության իրավունքների եւ անվտանգության խնդիրը։ Դրա համար է դա այն վերջին փաստարկն է, որը շատ լուրջ կռվել է եւ որը պետք է ցույց տալ ամբողջ աշխարհին։ Արմեն, ինչ ես կարծում, արտաքին խաղացողներից Լաչինի միջանցքի շուրջ տեղի ունեցողը առաջինում է հետաքրքրում։ Ցավոք պիտի ասեմ, ըստ երևույթին ոչ մեկին չի հետաքրքրում, բայց այդտեղ բոլորի շահերը կան, ասենք արևմուտքի տեսանկյունից Արցախում հայկական բնակչությունը ընդհանրապես ցանկալի չի, որտեղ այնտեղ պատկերացնում են այսպես. Արցախում կան հայեր, ուրեմն կան ռուս խաղաղապահներ, չկան հայեր, չկան ռուս խաղաղապահներ։ Սա է ցավոք սրտի հավաքական արևմուտքի մեծ հաշվով ռազմավարական խնդիրը, մենք սա պիտի հասկանանք, որտեղ այո կան մարդասիրական խնդիրներ, կան քաղաքակրթական ընդհանրություններ հայերի հետ, բայց մեծ հաշվով Արցախը ընկալում է տարածք, որտեղ կան ռուս խաղաղապահներ։ Ռուսների համար իհարկե կարևոր է Արցախում հայկական բնակչության գոյությունը, որովհետև դա կարդարացնի ռուս խաղաղապահների ներկայությունը այնտեղ, բայց ռուսներին Արցախում ոչ թե հանդարտություն է պետք, այլ հնարավորինս վերահսկելի լարվածություն, որովհետև այդ լարվածությունը օգտագործելով, օրինակ այնպիսին, ինչպիսին հիմա Լաչինում, այո, եւ ոչ մի Լաչին, դրանից առաջ մենք տեսանք քարագլուխ, փարուխ եւ այլն, բայց Լաչինը ակնհայտ կարող է այլ զարգացում ունենալ, անվերահսկելի վիճակ առաջանալ։ Ես չեմ կարծում, թե կարող է այդպես լինել այս փուլում, բայց տեսեք, չէ՞ որ ռուսները իրենք կարող էին ընդհանրապես կանխել այսօրվա այդ պրովոկացիան, այդ ճանապարհ փակելը, որովհետև հարց է առաջանում, չէ՞, ինչպես ադրբեջանցի այսպես կոչված բնապահպանները ընդհանրապես հասան ճանապարհին, որը արգելապատնեշով առանձնացված է, եւ ցանկությամբ կարող էին ընդհանրապես ցույց տալ, այո, նրանց այնտեղ մուտքը, առավելևս որ նոյեմբերի 9-ի փաստաթղթով ռուս խաղաղապահները այդ լիազորությունները ունեն, անգամ վրաններ տեղադրել, այո, ինչը նշանակում է, որ ռուսներին նույնպես պետք է ադրբեջանցիների հետ ինչ որ առևտրի համար ցույց տալ եւ կարեւորել այնտեղ իրենց ներկայությունը, ցույց տալ, որ եթե Ադրբեջանը ուզում է ինչ որ նպատակների հասնել Արցախում, չի կարող առանց ռուս խաղաղապահներ եւ ընդհանրապես Ռուսաստանի մասնակցության։